Շնորհակալություն, արգելի նախագահ, արգելի գործընկերներ։ Ներկայումս պայմանագրային զինծառայողների բնակարանով ապահովելիս գործում է կարգավորում։ Կարգավորման նպատակը ըստ օրենքի, ինչպես ասաց պարոն Սարգսյանը, ոչ թե վարչատրություն տալն է հիմնականում, այլ այնա, որպեսզի զինծառայողը ապահովի բնակարանով։ Այն պարագայում, երբ որտեվյալ զորամասը չի կարողանում բնակարանային պայմաններով ապահովել զինծառայողին, այդ պարագայում աշխատում է արդեն այդ վարձակալության գործընթացը, որը աշխատում է հստակ կարգով։ Փոխհատուցումը տրվում է հատուկ պայմանի պարագայում։ Տվյալ հատուկ պայմանը հաշվարկվում է ոչ միայն տվյալ զինծառայողի ընտանեկան կարգավիճակից, այսինքն ամուսնացած է, ամուսնացած չէ, եթե ամուսնացած է, ունի զավակներ, թե չունի զավակներ, քանի քառակուսի է իր վարձակալության վերցված բնակարանը։ Տվյալ նախագծով, որը դու առաջարկում ես փոփոխություն անել, փաստացի մենք ստանում ենք հետևյալը, որ դուք առաջարկում եք ինչ-որ թղթաբանություններ քչացնել, հիմա ես ձեզ հարց եմ տալի, ասում եմ, բայց ինչպես ենք որոշելու, թե տվյալ զինծառայողին որքան պետք է փոխհատուցվի, դուք ասում եք, դե կառավարությունը թող գնա որոշի, էլի։ Իսկ կներեք, դուք հաշվարկել եք, թե Հայաստանի Հանրապետության զինված ուժերով պայմանագրային քանի զինծառայող կա, որոնք չունեն սեփականության վկայական, եւ ըստ այդմ տվյալ պարագայում ձեր առաջարկված փոխհատուցումը ինչքան բեռ է նստելու պետ բյուջեի վրա։ Ես իմ գործընկերներին այս նախագծի վերաբերյալ կոչ եմ անում դեմ քվեարկել, որովհետև տվյալ նախագծով դուք ոչ թե հստակեցնում եք գործընթացը, դուք ոչ թե պարզացնում եք գործընթացը։ Ես կարամ ձեզ մեջ բերեմ ուղղակի ազգային ժողովի փորձագիտական եւ վերլուծական վարչության եզրակացությունը, ուղղակի ժամանակս չիների, բայց այդ առնվազն 6 հատ ռիսկա մատնանշված յուրացումից սկսած վերջացած նրանով, որ դուք խնդիրը ընդհանրապես լղոզել եք եւ հասկանալի չի, թե մարդը ինչի համար պետք է ստանա փոխհատուցում։ Շնորհակալություն իմ գործընկերներին, եւս մի անգամ կոչ կանեմ դեմ քրյալ։